Շնորհակալություն ազգային ժողովի արգելի փոխնախագահ, արգելի գործընկերներ, քանի որ մեր անդիմադիր գործընկերները հերթական անգամ ազգային ժողովի դահլիճում չեն, թեև միջև հեռանալը մեզ էին մեղադրում վախենալու և քննարկումների մեջ չմտնելու համար, բայց ստիպված պիտի լինեմ խոսել նրանց դատարկ աթոռների հետ։ Հարգարժան անդիմադիր գործընկերները, այսօր ազգային ժողովի ամբիոնից, մասնավորապես Արթուր Խաչատրյանը, հեգնական կերպով խոսեց այս իրենց շարժման իմիտացիայի դրսից ֆինանսավորման մասին, փորձելով ասել, որ նման բան չկա և չի եղել։ Հարգելի քաղաքացիներ, հիմա կկարդամ և կթարգմանեմ, միանգամից թարգմանած կկարդամ ռուս պրոպագանդիստ Իգոր Կորոչենկոյի գրառումը, որը նա արել է անցած ամսվա 26-ին հանրահավաքի օրը։ Մասնավորապես առաջին նախադասությունը բաց կթողնեմ, այնտեղ վիրավորական արտահայտություն կա, և այսպես թարգմանում։ Եվ այս ծաղրացուները որոշել էին Հայաստանում իշխանություն վերցնել, նորից հատկացվել են հարյուրավոր միլիոններ Փաշինյանի հեռացման համար, և այդ հարյուրավոր միլիոնները նորից գողացվել են էֆեկտիվ մենեջերների կողմից։ Թու սա կատարյալ բազմակետեր, նա գոնե խաչը հանեց մեջբերման ավարտ։ Իգիտություն պարոն Կորոչենկոյ, ասենք, որ խաչը վաղուց էր հանել, գրպաններ դրել առնվազն, բայց այստեղ հարց է ծագում, սիրելի քաղաքացիներ, եթե Ռուսաստանից կարծեմ իշխանությունների հետ բավականին սերտ կապեր ունեցող պետական հերոստալիքների մշտական հյուր ու ներկա, այսպիսի մի պրոպագանդիստ հայտարարում է, որ հարյուրավոր միլիոններ են հատկացվել իրենց շարժման համար և իր բնորոշմամբ, իհարկե չեմ կիսում իր տեսակետը, ծաղրացուներն ու մենեջերները գողացել են այդ գումարները, արդյոք լեգիտիմ չի հարցը, իսկ կարող է նման բան կա, որտեվ եթե մեր ընդիմադիր գործընկերները պնդում են, որ նման բան չկա, դա ապացուցելու մի ճանապար կա, հարգելի գործընկերներ, հրապարակել այն բոլոր ֆինանսական մուտքերը, որ ունեցել է շարժումը, և նաև պարոն Կորոչենկոյի հետ մտավախությունը գողանալու հետ կապված, ավարտում եմ, գողանալու հետ կապված փարատելու համար հրապարակել են բոլոր ծախսերը, որոնք որ կան։ Եվ ահա հիմա 12:30-ը, ես միջև ժամը 4-ը ժամանակ եմ տալիս մեր ընդիմադիր գործընկերներին հրապարակելու համար այն բոլոր մուտքերը, որ ունեցել է իրենց շարժումը, և այն բոլոր ծախսերը, որ արել է իրենց շարժումը։ Միայն դա անելուց հետո լրիվ լեգիտիմորեն կկարողանան ծաղրել դրսից ֆինանսավորման մասին իրենց թեզերը։ Իսկ մինչև այդ կներեք իհարկե, բայց ինձ համար կոնկրետ մարդիկ կան, որ նույն արժանահավատության մակարդակի վրա են, ինչ Իգոր Կորոչենկոն նրանց շարքերում առնվազն։ Ու մի բան էլ ավարտեմ, պարոն Արշակյան, նաև մեր ընդիմադիր գործընկերները պարբերաբար ասում են, թե մենք վախենում ենք քննարկումներից։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ այս ամբիոնից հայտարարել, որ 8-րդ գումարման ազգային ժողովի կազմավորումից ի վեր մոտավորապես 20-30 բանավեճի առաջարկ է եղել ինձ հեռուստաընկերությունների կողմից ընդիմադիր մեր գործընկերների հետ։ Ուզում եմ ասել, որ մեր ընդիմադիր բոլոր գործընկերները վախեցել են ու փախել են ինձ հետ բանավեճերից։ Եվ հիմա էլ, եթե գտնում են, որ մենք վախենում ենք, ես հենց հիմա Հայաստան խմբակցության բոլոր պատգամավորներին, ուզում են միասին, ուզում են հաթատ կոչ եմ անում գալ ինձ հետ բանավեճի, ես կկազմակերպեմ, կամ եթե ուզում են, թող իրենք կազմակերպեն, բայց իրենք կվախենան ու չեն գա։ Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, պարոն Թունյան և դիկ